Հստակ է շատ, որ հատկապես այն ոստիկանական բռնությունները, որ կիրառվել են, որոնք նաև չգիտեմ ինչ ենթուզիազմով են կատարվել, դրանց նկատմամբ պետք է գործընթաց սկսեն։ Եթե անաչառություն են դրսևորել, ուրեմն անաչառությունը շատ հստակ կլինի։ Քննչական կոմիտեն առաջին հերթին և ընդհանրապես իրավապահ համակարգը պետք է զբաղվի քաղաքացիների պաշտպանությամբ, ոչ թե քաղաքացիների ահաբեկչությամբ։ Ուրեմն, հետևաբար նրա վերահսկողությունը առաջին հերթին պետք է լինի բոլոր նրանց նկատմամբ, ովքեր քաղաքացիներին ծեծում են, ջարդում են, խուլիգանությամբ ինքնադրսևորվում են, սրանց մասին կա որևէ տեսակի, ինչ իմ անում, գործողություն, որևէ տեսակի վարույթ, որևէ տեսակի հսկողություն, այն բոլոր ոստիկանական ոհմակի, որոնք քիչ առաջ նշված դեպքերով ուղղակիորեն վարկ են դրսևորել։ Այո, խոսում են ռեֆորմների մասին։ Անցյալ օր Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանը գնացել էր, շնորհավորում էր կամ ինչ էր անում, թուղթ էին ազգում, թուղթ էին ստանում։ Ինչի համար էիք անում, որ մարդկանց ծեցում ջարդում են դրա համար, որքան տարատեսակ խմբեր լցված ոստիկանական համակարգում ռեֆորմների արդյունքում, որոնք ուղղակիորեն որենպես հարձակվում են քաղաքացիների վրա, դրա համար էի գնացել գնահատականներ տալիս կամ պայմանագիրեր, ինչ էին փոխանակում, չգիտեմ։ Էդո հա ամբողջ դա է ամերիկյան մարդու իրավունքների պաշտպանության արտահայտությունը, հա դա է, այդպես է, ճիշտ է դա։ Ոստիկանները ձեր երկրում, Ամերիկայի Միացյալ Նահանգներում, թող փորձեն միած սխալ շարժ անել մի հոգու նկատմամբ, մեկը, երկուսը մեկի նկատմամբ, ինչ կկատարվի, տեսել ենք մենք, տարբեր շարժումներ ենք տեսել ենք, տարբեր ընդվզումներ, տեսել ենք, թե ինչպես են ժողովուրդը ոչ մեզպես խաղաղ, խանութներ, փողոցներ, մեքենաներ, ջարդում, փշրում, այրում, զուտ նրա համար, որովհետև ինչ-որ մի ոստիկան, միգուցե նաև իրավունքի սահմաններում, ինչ-որ ձևով քաղաքացուն վնասել են։ Տեսել ենք բոլորս, չէ՞։ Հիմա դա էք ուզում, որ մեր երկրում տեղի ունենա։ Եվ այդ ռեֆորմները բերել է իբր թե ինչ անելու, ավելի դարձնելու բորենի և դաժան, և քննչական կոմիտեն էլ կցորդը դարձել էր բոլորին։ Նրանք անում են քննչական կոմիտեն էլ վարույթը արուծում, գնում մարդկանց տները ապօրինի խուզարկում, գործ կար, արդյոք դա դատախազության քննչական կոմիտեի ծիրիցներ չէ, մեզ գործակալներ են համարել, մեզ բոլորիս, օրավուր, ամեն օր, խորհրդարանի ամբիոնից սկսած դեմքով, տեսքով, կերպարով մարդիկ, անընդհատ մեզ կոչել են գործակալ, հիմա դրա նկատմամբ որևէ գործողություն կատարվել է, թե չէ։ Ոչ, ինչու՞, չգիտեմ, Աշոտ Սիմոնյանի դեպքով որևէ ոստիկան կանչվել է հարցակնության, կամ այդ ոստիկան չեն դրան, այդ խուլիգանները, էլ եմ ասում, բերետը կրում են, բայց դա իրենց գործողության համարժեք բերետ չի, դա գլխարկը ապրում։ Կանչել են, ոչ, Աշոտ Հարությունյան ծեց ու ջարդի ընտակել համար, որը մեկի կանչել են, ոչ, և այսպես շարունակ։ Հիմա մեր պարոն Հայրիկյանը ինչ-որ գործընթացի մասին էր ուզում խոսել, ես կարծում կապված էր սահմանադրական բարեփոխումների ծրագրի հետ, դե խնդրեմ, որ կարճ ներկայացնեք նա, թեպետ ուղղակիորեն, այսինքն զուտ կենցաղային իմաստով, ուղղակիորեն այս մեր պահանջների հետ կապ չունի, բայց լայն իմաստով երկրում տիրող
հենց այդ նույն տրամաբանության մեջ ու ինչ որ կներկայացնի պարոն Մայրիկյան, ինչպես երեկ էի ասում, չէ՞, սկսած Արցախը հանձնելուց, սկսած այս ապօրինի սահմանազատման, սահմանագծման գործընթաց եւ մնացած բոլոր բաները ստի մասին են, սուտ խոսելու մասին են, մինչև անգամ այդ կարմիր գծերի թանկացում, մինչև անգամ տրանսպորտի թանկացում եւ մնացած հարցեր, այսինքն այդ մի շփման է բոլորը, թեպետ էլի եմ ասում, ուղղակիորեն կապ չունի այս երկու երեք օրվա դեպքերը, բայց կապ ունի ավելի մեծ խնդիրների հետ, որոնք այդ նույն շղթայի մասն են կազմում։